Տագնապային խանգարում ունեցող մարդկանց հատուկ է բարձր ներշնչողականությունը։ Այդ է պատճառը, որ ձեզ խորհուրդ չի տրվում անընդհատ սիմպտոմներ փնտրել։ Սիրտս ծակեց, սա ինչի մասին է, ուրեմն հաստատ սրտի ինֆարկտ ունեմ։ Գլխումս ցավ կա, ուրեմն ուռուցք է։ Ու այսպես ցանկացած խնդիր։ Բայց իրական սիրտը կարող է ծակել, բայց դա սրտի հետ կապված չլինել, օրինակ մկանային ցավ լինել։ Գարունը եղանակի փոփոխության պայմանավորված շատ հաճախ մարդը կարող է իրեն ուղղակի թույլ զգալ, վատ զգալ։ Դա չի նշանակում, որ ինքը առողջական լուրջ խնդիր ունի։ Այս բարձր ներշնչողականությունը շատ խնդիրներ է բերում։ Տագնապից առաջանում է սրտխառնոց, գլխապտույտներ, սրտապոստներ, շնչարգելություն եւ մնացած սիմպտոմները, դողը ձեռքեր, ոտքերում քրտնարտադրությունը եւ ու մարդուն թվում է, թե իրոք ֆիզիկական խնդիր ունի նա։ Բայց այդ ամենը ընդհանրապես տագնապի արդյունքում է, որը որ այստեղ է գտնվում ու ողջ մարմնով տարածված է։ Ձեզ հոգեթերապիան է օգնելու։ Այս խնդիրը նաև հատուկ է երրորդ կուրսի սինդրոմ ունեցող մարդկանց, բժշկական համալսարանում սովորող։ Երրորդ կուրսում, երբ որ բժիշկները բոլոր հիվանդությունները սովորում են, նրանց թվում է, թե այդ խնդիրները իրանք եւս ունեն։ Մի քիչ ներշնչվող բժիշկները, ովքեր սովորում են, գնում են անդադ ստուգվում են այդ ընթացքում։ Օրինակ մենք որ հոգեբուժություն էինք սովորում, մեզ թվում էր, թե ինչ-որ խնդիրներ ունենք մենք էլ, որը որ իրականում չունենք։ Տագնապ ունեցող մարդիկ խնդրում եմ, լուրեր մի ընթերցեք, հեռու մնացեք լուրերից, սիմպտոմներ մի փնտրեք անընդհատ։ Ձեզ պետք է հոգեթերապիա, եթե շատ ուժգին է տագնապը, նաև հաճախ դեղորայքային բուժում, այս երկուսն են ձեզ օգնելու։ Հոգեթերապիայի համար կարող եք զանգահարել։